Շատերի մոտ հարց է ծագում, ինչպես գնալ հանգստի եւ քաշ չհավաքել, որովհետեւ շատ դեպքերում այն հյուրանոցներում, որտեղ ամեն ինչ ներառված է, all inclusive է, գնում են, հետո հետ վերադառնալուց բողոքում են, որ 3-4 կիլոգրամ քաշ են հավաքել։ Ինչպես անել, որպեսզի հանգստանալ, ամեն ինչից օգտվել եւ ավել քաշ չհավաքել։ Շատ պարզ, եթե դու սովորում ես ճիշտ ու բալանսավորված սնվել, իրականում ոչինչ քեզ չի խանգարի, որտեւ նման հյուրանոցներում էլ կա օգտակար ուտելիք, կարելի է այդ ամեն ինչը ափսեն ճիշտ դասավորել եւ իհարկե ֆիզիկապես մի փոքր ակտիվ լինել, չուտել եւ նստել, բնական ասենց գեղեցիկ բնության մեջ հնարավոր չի տեղում նստել եւ երբեք քաշը չես հավաքի։ Այդ ամենը մենք սովորում ենք մեր ծրագրում, սովորում ենք ճիշտ եւ բալանսավորված սնվել, փոխել սննդային սովորությունները, ինչն էլ հնարավորություն է տալիս որտեղ էլ դուք լինեք, ճիշտ սննդի ընտրություն անեք եւ երբեք խնդիր չունենաք ավել քաշի հետ։ Իսկ եթե մտածում եք, որ դա բարդ է սնվել բալանսավորված եւ առողջ, ուրեմն միացեք մեր ծրագրին, գրեք ինձ անհատական եւ միացեք, փոխեք ձեր ապրելակերպը։